Acho que é Érico Zorra, ha? Engage. Մի օթի, մի օթի, եթե դուք կայնեք ու մի թողեք ընդհանրապես այդ տարած մասը։ Այդ բալոնը, բալոնը կարաս ձեռը հասնում է բալոնից։ Չի, բալոն չի կարա քաշի, որովհետեւ սա խորում է դեպի բալոնը։ Դա բալոնը չի կարա։ Դա всё, տվել։ Եթե անիկ բան չկա, չկա չէ երկու։ Всё։ Ինչ ավտո է? Opel. Opel, չէ? Opel չի, համարել է։ 34S 00։ Ինչ դրել նոր փաստը։ Ահա, երկու հաստը։ Ահա։ OQ չէ, տարեր ոնց է։ Q S Ինգեր հետ, հետ, հետ գնա, հետ։ Պարտադիր չի սենց անցնեք, վայշ։ Ինքնավթարա, չէ։ Հենա տվե շուրը, այսինքն հանդիպակացա։ Հա։ Հա։ Խփել անդե ու գլխի վրա շրջվելա։ Չէ, 34, կներես, 34.
Եկավ քնիչը։ Agarrak, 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 agarrak. Ne çizgi?
Կարո՞ղ ես դրոսը կտրել, կարո՞ղ ես հանգած քիչ մոտ։ Դե, դե, դա դրա։ Մի քիչ անել եք մոտ։ Այդ քիչ լավ է, նա Thank you.
Չո արդեն տանում են։ Ընկեր, էսյան անցի, էսյան, զգոշ։ Good. Ваши честь. Տրոսից հետ տղերք, հետ աղբեր, տրոսից հետ, հետ ընգեր դու էլ հետ.
Ոչ, հիսո ճամպեն 10 րոպել փակվի։ Մեզ մնաս դզվի, չէ։ Կդզվի։ Մի քիչ է տարի։ Հլե։ Բայց հետ արի։ Տղեկը հետ։ Հլե հետ ախպել, հետ, հետ, հետ։ Արի, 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 ռոմի կհանեք։ Հետ, հետ, հետ ախպել, հետ։ Լավ։ Արա չէ, էսի վերեք դզենք այնը կայնը։ Դերով չէ կարա բրտենք տղեկ։ Հա, էսի դերով պետք է դզվի։ Վերեք դերով բրտենք։ Կարա։ Եթե սաղս կտնեք կարող է։ Դավայ բերեք կմնեք։ Կարո՞ն հաստատ կդզվի։ SS կոմ չէ պետի դզվի, հա։ Դարձ ասես բերենք, թե։ Սևան, հաց են գրի։ Հա։ Սա քաշել է։ Ինչո՞։ Միս էս քսի քաշել։ Այ եմի փողը հակառա, ապրա, բայց այն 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 Նախ չէ, կփրցնի։ Ջոր տրոսը ծերու։ Կամած, կամած։ Հեմի չէ։ Այն վաղ դուր վարվում։ Այն վաղ թամ։ Շուտերը քսե բալոնը բշտրե մեջ ու ազից վարվում։ Լե հետ ընկեց։ Քսե, քսե, հայկամի քսե քաշեն դուզեք։ Բալե։ Մրզե դեղ ու կայնի մի քիչ քաշվեր որ ու դնում ու։ Հետ ընգեր։ Հետ։ Չէ, հետի չող, բան չանց։